Բարիոր բոլորին, այսօր պատրաստում ենք թխվածքաբլիթ բու։ Պատրաստելու համար ձվի վրա ավելացնում ենք շաքարավազը և խառնում ենք։ Ավելացնում ենք հալեցրած կարաքը, սոդա, վանիլինը և նորից խառնում ենք։ Խառնելուց հետո ավելացնում ենք ալյուրը և պատրաստում ենք ձեռքերին չկպչող փափուկ խմոր։ Ստանում ենք այսպիսի փափուկ խմոր, սննդաթաղանթով փաթաթում ենք և մոտ 15 րոպեով դնում ենք սառցախցիկ։ Տասնինգ րոպե անց գունդը հանում ենք սառցախցիկից և կրտնակի օգնությամբ բացում ենք։ Գունդը բացելուց հետո կտրում ենք շրջանակներ և դնում ենք յուղատխտի վրա։ Շրջանակները յուղատխտի վրա դնելուց հետո շրջանակների կողքերի ավելորդ մասերով պատրաստում ենք 24 հատ փոքր գնդեր։ Փոքր գնդերը պատրաստելուց հետո մեզ նաև հարկավոր է 12 հատ ծիրանի կուտ և արդեն առանց մեկնաբանության տալիս ենք բվերի տեսքը։ Վերջացնելուց հետո ջեռոցը նախապես տաքացնում ենք 180 աստիճան և դնում ենք ջեռոց մոտ 15 րոպեով։ Թխվելուց հետո թողնում ենք բվերը սառչեն, իսկ սառչելուց հետո հալեցրած շոկոլադով ավելի արտահայտիչ ենք դարձնում բվերի աչքերը և թարթիչները։ Այսօրվա գեղեցիկ, համեղ, փխրուն, զվարճալի բվերը արդեն պատրաստ են, փորձեք, հույսով եմ կհավանեք, իսկ այսօր այսքանը, ցտեսություն։